Alex Textil ընկերության տնօրենը հայտնեց, որ իրենց ֆաբրիկայի որևէ աշխատակից չի դիմել Նորքի ինֆեկցիոն կենտրոն թեստ հանձնելու համար։ Մարատ Մովսիսյանը պնդեց, որ իրենց ձեռնարկությունում որևէ աշխատակցի մոտ կորոնավիրուսի վարակվածության դեպք չի արձանագրվել։ Ես ուզում եմ փաստեմ եւս մեկ անգամ, որ Alex Textil ընկերությունը չունի որևէ աշխատակցի հետ կապված առողջական խնդիր եւ նորից ու նորից կրկնեմ, ոչ մի աշխատակից այս օրերի մեջ չի դիմել ինֆեկցիոն կենտրոն տեստ հանձնելու համար։ Հանրապետությունում արտակարգ դրություն հայտարարելուց հետո Կարի ֆաբրիկան դադարեցրել է աշխատանքը։ Տնօրինությունը պահպանում է առողջապահական նորմերը եւ պարետատան բոլոր ցուցումները։ Alex Textil-ն իր գործունեությունը կվերսկսի 2 շաբթի։ Մարդիկ են, որ գալիս են տրանսպորտով, շատերի հետ շփվում են, պատրաստել են, որ դիմակներով մարդիկ գնալը գալը տրանսպորտի մեջ լինեն, ներս մտնելուց ախտահանվեն։ Տնօրինությունը 60 տարեկանից բարձր աշխատակիցներին հղի կանանց, քրոնիկ հիվանդներին հորդորելը չներկայանալ աշխատանքի առողջական հնարավոր բարդություններից խուսափելու համար։ Նաիրի Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։